Բարի լույս։ Երեկ կոնկրետ ձեզ գժվացրել եմ իմ գաթայով, հիմա ես էլ կփորձեմ։ Ինձ համար որոշ համեր պետք է լրացվեն։ Այստեղից երևի թե կհանենք շլորը, մի քիչ ինքը իրանցից վարժություն է տալիս, բայց մի մասի համար, ովքեր փորձարկեցին, ասացին, որ դա իրենց շատ-շատ դուր է եկել, մյուս մասի համար ինքը թթվաշ էր, որպես աղանդեր։ Կամ կլինեն տարբերակներ շլորով, անգամ մտածում եմ կարելի է նաև խնձոր դարչին ինչ-որ միջուկ, հետաքրքիր, շատ համով միջուկ ունեմ նմանատիպ։ Ինձ որոշակի համեր պակասում են, ես ուզում եմ միջուկը մի քիչ ավելացնեմ, միջուկի հետ ևս մի գաղտնի բաղադրիչ կխառնեմ, որը որ իրան կդարձնի ավելի լավը, իսկ ալյուրները ուզում եմ մյուս անգամ ալյուրների միքս անեմ, ևս մի քանի ալյուր խառնեմ, որովհետև երբ որ մի թխվածքի մեջ, աղանդերի մեջ լինում է մի քանի ալրատեսակ, համը դառնում է ավելի խորը, այնպես որ լինելու է երկրորդ տարբերակ։ Համովություն։ Շուրջս է ծռել է։